Մինչև հունվարի 31-ը յոգոմ առաջարկում է երեխաներ ունեցող բոլոր ծնողներին ամանորի հրաշալի նվեր մատուցել իրենց փոքրիկներին ձեռք բերելով յուքի թերախոշ ժամացույցն անհավանական 20% զախչով։ Իրենց երեխաների հետ մշտապես կապի մեջ լինելու այլ ընտրանքային տարբերակը յուքի թերախոշ ժամացույցը հնարավոր է գնել 39,900 դրամով, նախկին 50,000-ի փոխարեն, կամ սկզբից վճարել 9,900 դրամ, իսկ մնացած 30,000 դրամը վճարել հաջորդող 12 ամիսների ընթացքում, յուքից սակագնային պլանին 12 ամսով բաժանորդագրվելու պայմանով։ Ձեր երեխաները կլինեն ավելի ազատ, իսկ դուք ավելի հանգիստ ու անհոգ, քանի որ մշտապես կարող եք տեղեկացված լինել նրանց գտնվելու վայրի մասին, սահմանել ապահով գոտիներ։ Եթե երեխան դուրս է գալիս ապահով գոտուց, յուքի թերախոշ ժամացույցը ծանոցում կուղարկի ձեր հավելվածին։ Դուք ինքնուրույն կսահմանեք այն կոնտակտային հեռախոսահամարները, որոնց ձեր երեխան կարող է զանգել, ինչպես նաև որ համարներից կկարողանա զանգեր ընդունել։ Արտակարգ իրավիճակներում երեխան ձեզ հետ կապ կհաստատի սեղմած պահելով SOS կոճակը, նշել է յուքոմ ընկերության համահիմնադիր և գլխավոր տնօրեն Հայկ Եսայանը։ Յուքիդ մանկական հեռախոշ ժամացույցը պարբերաբար կհիշեցնի երեխային օրվա հանձնարարությունների մասին, բաժանորդները նաև կիմանան, թե որքան է երեխան քայլել օրվա ընթացքում, ծնողները կկարողանան նաև ակտիվացնել դասարանում ռեժիմը, որը կսահմանափակի յուքիդ մանկական հեռախոշ ժամացույցով խաղալու հնարավորությունը, օգնելով երեխային չշեղվել դասալեսման կամ դասապատրաստման ընթացքում։ Հավելենք, որ յուքիդ մանկական հեռախոշ ժամացույցն աշխատում է միայն յուքիդ սակագնային պլանին միացված SIM քարտերով, իսկ սակագնային պլանի ամսավճարը կազմում է 2000 դրամ։ Այս սակագնային պլանով երեխաները կստանան 5000 րոպե յուքոմ շարժական ցանցի ներսում, 1 ԳԲ շարժական ինտերնետ և անսահմանափակ SMS յուքոմ շարժական ցանցի ներսում։